Շվեյկը ասում էր, եթե իմ մորաքույրը տղամարդ լիներ, ես նրան քեռի կասեի։ Հիմա գալիս եք եթե, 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 եթե։ Իսկ եթե չլինի, ի՞նչ են անելու նրանք, ովքեր հիմա ասում են, որ եթե լինի, ինչ է անելու կառավարությունը։ Հայաստանը վաղուց պատրաստ է բոլոր սցենարներին, բայց էլի ուզում եմ ասել, որ ամեն դեպք պետք է խորանալ, փաստական հանգամանքը նայել, որովհետև չի կարելի տենց մի հատ ընդհանուր պատկեր նկարագրել եւ այդ պատկերի հովանոցի ներքո վարկածներ առաջ քաշել։ 2018 թվականից ես տասնյակ անգամներ հրապարակային եւ տասնյակ անգամներ ոչ հրապարակային խոսել եմ երկրում արտադրության ստանդարտիզացիայի անհրաժեշտության մասին։ Եվ մենք միլիոնավոր դոլարներ ենք հատկացրել տնտեսությանը, որպեսզի իրենք իրենց արտադրանքը ստանդարտիզացիայի ենթարկեն։